Եվ ես շատ եմ սիրում Հովհաննես Թումանյանի հեքիաթները։ Այժմ ես ձեզ կպատմեմ իմ սիրած հեքիաթը՝ Չարի վերջը։ Լինում է մի սար, այն սարում մի ծառ, այն ծառում քչակում մի բուն, բնում երեք ծակ ու վրեն կկու։ Կուկու, կուկու, իմ կուկուներ, երբ պիտի դուք առնեք թևեր, թռչեք գնաք ուրախանա, երգում էլ մայրիկ կկուն, մին էլ ըհան աղվեսն եկավ։ Այս սարն իմն է, այս ծառն իմն է, ծառում փչակ ա, փչակում մի բուն, այս ով է եկել տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ծակ ունես դու, երեքան ծակ աղաղվես, երեքան ծակ ցույց կտամ քեզ, ու չես ասել, դու անամոց, մինը ծառա ղրկի ինձ մոտ, ձգի շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն սրած, գնա բերեմ ծառը կտրեմ։ Վայ չկտրես, աստված սիրես, ես մին ահա տարք ես ծառա, միայն թե էդպես մի ջնջիր մեզ, բնով տեղով ամբողջ ցեղով։ Խնդրեց մայրիկ կկուն ու ծակերից մինը ձգեց ներքև, աղվեսն հապ առավ գնաց։ Վայ, վայ, դու իմ լավ կկու, որ սև սարում, որ անտարում, որ թպիտակ կորար մենակ, վայ, վայ, դու իմ խեղչ կկու, լաց է լինում մայրի կկուն, մին էլ ըհը աղվես եկ եկավ։ Ես սարն իմն է, ես ծառն իմն է, ծառում փչակ ա, փչակում մի բուն, ես ով է եկել տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ծակ ունես դու, երկու հատ ծակ աղաղվես, երկու հատ ծակ ցույց կտամ քեզ, ախ չարամիտ դու անամոթ, ի՞նչ խաբար է երկու հատ ծակ, ի՞նչ ուզում ես էստեղ զորով, լցնես ամբողջ կկուներով, ձգի շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն սրած, գնա բերեմ ծառը կտրեմ։ Վայ չկտրես, աստված սիրես, ես էլ արտար ու թող դադար, վերջինը գետ մնա ինձ հետ, աղաչեց մայրիկ կկուն ու երկրորդ ծակն էլ ձգեց ներքև, աղվեսը հապ ես էլ առավ ու գնաց։ Վայ, վայ, վույ, վույ, ինչի համար եկա ես սար, բուն շինեցի, ծակ հանեցի, աղվես նեկավ, տարավ, կերավ, երկու, երկու, կուկու, կուկու։ Լաց է լինում մայրի կկուն, ես միջոցին ղա, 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 ագրավ անց էր կենում են կողմերով, լսվեց կկվի լացի ձայնը, էպես տխուր ու զարհուրիկ, ինչ ես լալիս կկու քույրիկ, ինչպես չլավ այս անամեր, աղվես նեկավ են սրտամեր, ծակուկներս տարավ կերավ, վայ իմ աչքին անխել կկու, ինչպես իզուր խապվել ես դու, սուտ խոսքերից չար աղվեսի, ոնց թե սարը իմն է կասի, ով է տվել էն լրբի սար, սարը ամենքին է հավասար, ով կթողնի վեր կենանա, ամբողջ սարին գա տիրանա, անունը տա սրանց կացնի, սրան նրան սուտ վախեցնի, ու մին վեսոր միյուսը երեք ծակեր տանի ուտի մեկ-մեկ, սև գրողի են տարածին, ով է տվել սրած կա։
մասին։ Մին էլ որ գա ու սպառնա, մի վախենա, քշիր գնա։ Եսպես ասավ Ագռավն ու թռավ գնաց, ահա կրկին աղվես նեկավ։ Հազի վերասեր, կկուն բնից գլուխը հանեց։ Սուտ ես ասում դու խաբեբա, անխիղճ գազան, անկուշտ ագահ, ով է տվել էստեղ քեզ սար, սարն ամենքիս է հավասար, ինչ ես եկել սուտեր դարձել, ես էլ հիմար ճիշտ եմ կարծել, ձագուկներս տվել եմ քեզ, կորի գնա դու չար աղվես, հերիք ինչքան սուտ ես ասել, հիմի գիտեմ չեմ վախում էլ, կացին չունես ծառը կտրես։ Ով ասավ քեզ, Ագռավն ասավ, Ագռավը լավ, ու Ագռավի վրա բարկացած աղվեսը պոչը քաշեց, հեռացավ։ Գնաց մի դաշտում սուտ մեռուկի տվավ, վեր ընկավ իբրև թեզ սատկել է, Ագռավն էլ կարծեց իրավ սատկել է, թռավ եկավ վրեն իջավ, որ աչքերը հանի, աղվեսը հապ հանկարծ բռնեց, ղա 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 ղա, աղվես աղա, այդ դու կռավան չարալեզու, ոնց թե կկվին ասել ես դու, թե ես կացին չունեմ սրած, կացին չունեմ դե հիմի կաց, վայ քեզ մեղա աղվես աղա, ես եմ ասել չեմ ուրանում, ինձ քրքրի ինձ կեր հում հում, տուր ինձ պատիր սիրտդ կուզի, բայց մի վերջին խոսքս լսի։ Տեսնես ինչ է որոշել Ագռավը, իսկ դու գիտեք, մենք հենց հիմա կպարզենք։ Ես հենց սարում հենց դեմ ուտեմ, էնպես մի թան պահուս տունեմ, ոչ ես գտնի, դու քո օրում ոչ մի թարում կամ անտարում, չի համար էն ահագին գանձը, որ չի հոգի տատի, արի գնանք հանեմ տանքես, ենքան ուտես, ենքան ուտես, թե չլինի ուսուտ դուրս կամ, ես որ էստեղ միշտ կամ ու կամ, գնանք ասակ աղվեսը, թե կլինի շատ լավ, թե չլինի էլի կես ուտեմ, գնացի վերևից թրջելիս Ագռավը նկատել էր, որ մի թփուն պառկած էր թուղացու շունը, աղվեսին տարավ, տարավ դուրս բերավ, ուղիղ է թփի վրա, այ ասաց ես թփում էի պահուստը, աղվեսն ագահ վեր ընկավ թփին, շունը վեր թռավ կոկորձից բռնեց ու դրեց տակին, աղվեսը խեղդվելով սկսեց խրխրալ, ախ ես, ախ ես, զգուշ աղվես, փորձանքի մեջ ընկնեմ էսպես, ախ անիրավ դու սև Ագռավ, ինչքան էլ որ լինես հուշ, չարի համար թե վաղ թե ուշ, էդ թե պահված աղվես աղա, ղա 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 ղա, պատասխանեց Ագռավն ու թռավ գնաց։ Այսպես ավարտվեց հեքիաթը։ Հեքիաթը օգնեց ինձ հասկանալ, որ չարը վաղ թե ուշ կպատժվի։